Բարև ձեզ, Բուն TV եթերում ֆանտաստիկ ոդքասթն է, որի շրջանակներում մենք խոսում ենք գիտաֆանտաստիկ ու ֆենտեզի գրքերից, համակարգչային խաղերից, կոմիքսներից, ֆիլմերից, այսինքն այն ամենից, ինչը հետաքրքրում է գիքերին, նաև խոսում ենք համակարգչային տեխնոլոգիաների մասին ու այսօրվա իմ հյուրը VR-ի, վիրտուալ իրականության եւ համալրված իրականության համալրված իրականության մասնագետ է, այդ ոլորտում մասնագիտացված Arlupa ընկերության հիմնադիր համահիմնադիր տնօրեն Արման Աթոյանը, բարև Արմեն ջան։ Ողջույն Արմեն ջան։ VR-ի թեման ինձ միշտ հատկապես վերջի տարիներին շատ է հետաքրքրել, դեռ 90-ականներին, որ ֆիլմեր էին դուրս գալի այդ վիրտուալ իրականության ակնոցներ, շլեմները դնում էին, հայտնում էին լրիվ ուրիշ աշխարհում, հետո Nintendo-ի այդ հսկայական շլեմը որ դուրս եկավ ինքը շուկայում տապալվեց, բայց դա արդեն հասկանալի էր, որ այդ ուղղությունը ժամանակի ընթացքում համակարգչային տեխնոլոգիաների զարգացման հետ ինչ որ հեռանկարներ ունի ու բումը եղավ երևի մի 10 տարի առաջ, որ նոր սկսեցին կարելի է տենց ասել, որ երկրորդ կյանքը, ասած ասած այդ ժամանակ տրվեց իրան VR-ի երկրորդ կյանքը ու իմ մոտ տպավորությունը ես այտենց լավ այդքան շուկային չեմ տիրապետում էլ որ VR-ը հեսա համակարգչային խաղերի ամբողջ շուկան տիրանալու է ու փոխարինելու է իրանով, բայց ոնց հասկանում ինքը շատ ավելի նիշային, շատ ավելի ինչ որ իր մասնաբաժին ունեցող շուկա է, որը ինքը չի փոխարինում նրան, նա չի փոխարինում իրեն, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ ես, իրականում եթե այդպես փորձենք մեր պատմական, ասենց հետ գնանք, հասկանանք ինչա կատարվել, VR-ը նոր չի։ Ճիշտ ես, երևի ասենք 50-ական թվականներից այդ ուղղվածությամբ աշխատանքներ են եղել, ինձ բախտավիճակվել նաև ծանոթանալ այդ պրոֆեսորների հետ, ովքեր որ NASA-ի համար, ասենք առաջի ոնց որ VR experience-ներն են սարքել, հայ մեր ընկերներից կար Բիայնան, որը ԱՄՆ-ում ասեց կուզես գաս մեր ոնց որ լաբորատորիա, ինքը UCL-ում էր սովորում այդ ժամանակ եւ Scott Fisher-ի լաբորատորիա ոնց որ կազմակերպեց, ես գնացի տենց սաունթացա, այնտեղ այդ headset-ներ դրած, որը NASA-ի առաջի տրեյնինգները, սիմուլյացիաներն էին անում VR-ում։ Դրանից հետո եղել է փորձերը, ճիշտ է, Nintendo-ի, դրանից հետո եղել է, նու կարելի ասել հիմնական էս երկրորդ ալիքը, դե Palmer Luckey շնորհիվ դա Oculus-ն էր, որը որ ինքը ստեղծեց եւ վաճառեց Meta-ին, երևի այդ պահն էր, որ բոլորը մտածեցին, այդ թվում եւ մենք, որ ժամանակ եկել է, որովհետեւ Meta-ն parza որ մեծ ներդրումներ կաներ եւ արեց, իրականում մինչեւ այսօր հաշվում է, որ շատ 80 թե 90 միլիարդի մասին է խոսքը, որ այդքան ներդրում ա եղել, բայց դու ճիշտ ես, ինքը mainstream դեռ չի դարձել։ Կդառնա թե չէ, ժամանակը ցույց կտա, իմ սուբյեկտիվ կարծիքով մի քանի խնդիրներ կան։ Ես միշտ կոնտենտն եմ առաջին հերթին բերում պլան, որտեղ շատ դեպքերում ասում են գինը ինքը արդեն հասանելի է, ասենք 299-399 դոլար, այդ տենց թանկ ոնց որ ասած գադջետ չի, եթե հաշվենք, որ սմարթֆոնները, $1000 չափ են, այսինքն խնդիրը գնի մեջ չի, խնդիրը մի քանի կետերում եթե նայենք, մեկը որ արդյունացին կոնտենտ, դեռ չկա այդքան շատ կոնտենտ, ոնց որ նկա համակարգչային կամ մոբայլ խաղեր, երկրորդը ինձ թվում է բան էս վերջերս եմ եկել դեռ մարդու ալարկոտությունն է, ասում մարդը ալարում, որ ինքը պետք է վեր կենա այդ headset-ը վերցնի, դնի, կանգնի, ինչ որ խաղ ակտիվ ու ինքը շարժվի այդ ընթացքում։ Այդ ընթացքում շարժվի, դրա փոխարեն ինքը կարող նախընտրի, ասենք բազմոցին պարկած մոբայլով Candy Crush խաղա։ Երևի բան էլի, ասենք դոֆամինի չափը կարող է նույնն է, ասենք TikTok թերթելու եւ այդ VR խաղալու, իսկ մենք գիտենք, որ ուղեղը չի սիրում, որ մենք ֆիզիկական շատ աշխատանքներ ենք անում։ Ծույլը ասում է, ավդե պարկի կամար TikTok-ն է էլի։ Այսինքն VR experience-ը ինքը մենակ զուտ աչքիդ առաջ այդ վիզուալ պատկերը չի, ինքը նաև ու ամենակարևորը քո մասնակցությունն է այդ միջավայրին։ Որպեսզի այդ immersion-ը լինի, որպեսզի այդ ընկղմումը լինի եւ դու ոնց որ իրոք զգաս, որ դու այնտեղ ես, ենթադրվում է նաև քո ֆիզիկական ակտիվիտին։ Հիմա նաև ակնոցները կամ ընդհանուր տեխնոլոգիան այնքան է զարգացել, որ քո ձեռքերն են արդեն VR-ում տեսանելի, այսինքն նույնիսկ այդ joystick-ների կարիքը շատ դեպքերում չկա, որովհետև քո մատները, քո ձեռքերը այնտեղ լրիվ տեսանելի են։ Նույնիսկ ընկերություններ կան, որոնք որ աշխատում են հեպտիկ ֆիդբեքերի վրա, այսինքն խաղի մեջ քեզ կրակում են, դու զգում ես վիբրացիա, ինչ որ տես մի տեսակ ցավ, կան ձեռնոցներ արտադրողներ, որոնք որ թույլ են տալիս քեզ զգալ շոշափելու այդ էֆեկտը, տեքստուրան, ու տեքստուրան ասեն կատու է սիրում, թե
ինչ որ պինդ մատերիալ ես բռնել։ Այս անգամ Բրյուսելի էքսպոյում տեսա արդեն հոտի դատչիկները, այսինքն որ դու իրան ոնց որ էքստրա ոնց որ մի հատ հոտի դատչիկ կարաս ավելացնես եւ ոնց որ այդ միջավայրի նաեւ եթե անտառում ես օրինակ կամ ծովափին ես, այդ հոտի զգացողություններ լինի։ Օրինակ շատ sense բաներ սկեպտիցիզմ կա, ասում են, որ VR-ը մեռավ, բայց ինդուստրիայի ժողովուրդը ասում է, որ VR-ը մեռավ, ասենք 700-րդ անգամ։ Հաչե միշտ միշտ բանը կա, որ այ всё, բան կանդվեց, երևի շատը կարելի ասել էս մետայի վերջի բաներն էր, կրճատումներից էր։ Դրա մասին կարելի է մտածել։ Իմ կարծիքով չի մեռել, ինքը ոնց որ տեխնոլոգիա է, որը անընդհատ զարգանում է եւ բնականաբար ժամանակի ընթացքում ոնց որ ասած շո ռեսետներ է ալնում։ Հիմա ասենք երրորդ ալիքը որը լինի, կարող է շատ ավելի բարձր որակով լինի եւ այլն։ Մի խոսքով իմ կարծիքով չի մահացել։ Իհարկե ոնց որ կարելի ասել այն սպասումը, որ հիմա ինքը կդառնար մեյնստրիմ, տեղի չունեցավ։ VR-ը ես երկրորդ ալիքը ինքը հերթականությամբ լուծեց այն բոլոր խնդիրները, որոնք այն ժամանակ տարիների ընթացքում ամեն պահին հենց այդ խնդիրն առաջանում էր, ասում են, всё, VR-ը մեռավ։ Այն գլխապտույտի խնդիրը լուծեցին։ Այդ headset-երի ծանրության խնդիրը լուծեցին։ Motion locomotion-ներ, այդ բաների հետ կապված գնի հարցը լուծեցին, համակարգչի հետ կաբելով միշտ կապված լինելու հարցը էլի լուծել են, կան լուծումներ, որ լրիվ ավտոնոմ են։ MetaQuest-ը ինքը լրիվ ավտոնոմ է ու բավականին բարձր գրաֆիկա կա։ Այսինքն հիմնական խնդիրը երկու հատ է, մեկը կոնտենտի քչությունն է ու որ ցածր որակը, մյուսը մարդկանց շահագրգռվածություն, որ հելն ասենք մի դարոշկա էլ պետք չէ, տան մեջ ինչ որ տենց լուծումները կան, գիտես։ Հա, դարոշկ որ քայլում ես, բան ասենց ոնց որ կանկիների պես կոշիկներ է, որը հագնում ես ու իրանք բոլոր direction-ներով կարաս քայլես։ Դե էլի, իրանք տենց շատ տարածված չեն, ոնց որ ասես consumer-ին չեն հասել դեռ։ Կան գիկեր, որոնք որ տենց set-up-ներ ունեն։ Ասենք իրանք այդ ժիլետները ունեն եւ այլն, բայց իրանք դեռ տես մասսայական product չեն դարել, բայց ինձ թվում է ավելի շատ այդ բանի հարցն է, կոնտենտի հարցն է, որովհետեւ տենց կոնտենտ երևի դեռ չկա, որը որ 1 միլիարդ մարդու կստիպի, որ իրանք այդ upgrade-ը անեն։ Այ հետաքրքիր է, Ready Player One-ը երևի կարդացել ես, ֆիլմը տեսած կանս, այնտեղ հեղինակը լրիվ այդ բան ստավկեն դնում է, որ ապագայում այդ ինտերնետը, ամբողջ ինտերնետ, ոչ միայն խաղերը, այլ ամբողջ վիրտուալ զվարճանքները լինելու է հենց այդ VR-ի միջոցով։ Դու ոնց ես մտածում, այդ ձև այդ օազիսը հնարավոր է մեր ապագայում, թե չէ։ Ինձ թվում է, ասենք շուկայի առումով էլի։ Այս Zuckerberg-ի vision-ն էլ էր այդտեղ, ոնց որ այդ ուղղվածությամբ, չնայած ես կարծում եմ ինքը արի շատ տենց Snow Crash-ից էր inspire եղած, Snow Crash-ը կարծել ես։ Հա, իհարկե։ Այդ Նիլ Ստեֆենսոնի այդ գործը իրականում լրիվ կարելի ասել ոչ այս մոլորակից է, որտեղ ոնց կար մարդը, ասենք այդ ժամանակ ունենար sense vision ու պատկերացներ այդքան։ Այդ կոնցեպտը ինքը sense ասած իրականանալի է։ Ինչ որ ժամանակ հետո մենք կարանք ունենանք, բայց մարդկությունը կգնա այդտեղ թե չէ, այդ երկրորդ հարցն է, այսինքն այդտեղ տեխնոլոգիական հարց չի, տեխնոլոգիան այո կզարգանա այդքան, որ կլինեն այդ օազիսները եւ մյուս կողմից էլ եթե վերցնում ենք, որ այս ռոբոտներով, AI-ներով եւ այլնով մարդու անելիքը քչանում է, ես դες մի քանի տարի առաջ ոնց որ տենց մի հատ մտքի եկել եմ, որ ապագայի մարդու զբաղմունքը երևի entertainment-ն է, որովհետեւ իրան ինչ որ շատ բաներ ինքը չի ունենալու անելու իր ձեռքից ամեն ինչը խլում են, հա, մինչև այդ օրինակ բոլորս ասում են գնացեք IT, կրեատիվ աշխատանքներ, մենք տեսնում ենք այսօր AI-ը այդ հարցը ոնց որ մեզ լավ արդեն սկսել է լուծել։ Դե դա վիրտուալում կարան բանան, ինչ որ աճոկներ հավաքեն, այս թվում է զուտ զբաղմունքի, եթե համարենք, որ նաև հենց յորենա ճիշտ, որպեսի մարդիկ ոնց որ բան չանեն, հա, չապստամբեն, բան պատերազմներ չունեն, իրենց ինչ որ universal basic income-ա պետք տալ։ Զբաղմունք։ Հա, եւ զբաղմունք։ Եթե ոնց որ ասած իրանց հացի խնդիրը լուծվում է, իրանք ունեն ոնց որ ժամանակ, ինչ որ մի ձև այդ ժամանակը լրացվելու է, ու եթե համարենք, որ VR-ը կարա, դա ինչ մատրիցային կարան գնանք իմ սիրած թեման է, ոնց որ կպնենք, եթե այդ սենսորներն է մարդուն հնարավոր լինի ինչ որ X ժամանակ հետո միացնել,
ինքը VR-ի մեջ, ասենք ունենա այն փորձառությունները, որը կուզի երիտասարդ կլինի, կուզի ճամփորդի, կուզի ինչ որ բժշկի դերետորը ինքը կխաղա եւ այլն, ու ինձ թվում է այդ գայթակղի չառնելու։ Հա, բնականաբար ռեժիմի փոփոխություն առնելու սկզբից, ասենք դու այս մարտն ես, այս ռեժիմում ես, հետո ինչ որ չրտիկը ֆրոսում ես դառնում ես ուրիշ մարդ։ Օրինակ դու մասնագիտություն կուզենայիր, ասենք ինչ որ բան երազել ես, չէ՞, երեխա ժամանակ։ Հա, ես միշտ ուզեցել եմ հայտնվեմ դինոզավրերի ժամանակներում կենդանիներին ուսումնասիրեմ։ Easy։ Հին բան էլի, իրական հնեակ բան, այն ժամանակ աշխատող ընդեղ հնեաբան կենսաբան էլի։ Ասենք հիմա նայ մի հատ կարևոր բան կա, ինձ օրինակ ես վերջերս ինչքան հարցնում են, ասում են, բայց AI-ը հելավ ձեր գործերին ոնց է խփում ա բան։ Ես ասում եմ, չէ, հակառակը ինքը մեզ շատ օգուտ է տալի, ասենք օրինակ աշխատանքներ կան, որովհետեւ կոնկրետ վնաս է, այսինքն այդ գործը մուցուր ասած էլ չկա, այդ դիջիտալ անելիքը վերացել է։ Մեր кейսում ամենաթանկ բանը մեր համար ոնց որ կոնտենտն է։ Նույնը նոր խոսացինք, չէ, VR-ի կոնտենտը, որովհետեւ դրա production-ի գինը կարող է մեծ լուրջ ֆիլմի բյուջեից մեծ լինի։ Հիմա ստացվում է, որ այս AI-ները կարող են մեզ թույլ տան շատ ոնց որ մատչելի գներով ունենալ կոնտենտ։ Ու մենք այս մի քանի օր առաջ եթե տեսար Google-ը իր ջինին ներկայացրեց, մենք առանց այդ թեմային տեղեկատվելու մենք էլ ջինի ունեինք։ Դա շատ հետաքրքիր է։ Հա, ինքը աշխարհներ սարքելու փուլ է։ Հիմա ոնց որ փորձենք կպցնենք իրար է սաղ կոնտենտը, որը որ դու կուզեիր, ասենք նայ, ասում ես կուզենայի լինեի հնեաբան, դինոզավրերի ժամանակում, ասենք այն ժամանակ մեկը պետք է սարքեր, մի հատ ստուդիա պետք է դներ, չգիտեմ, $5 միլիարդ, որ դու այդ խաղը ունենայիր։ Ու հատուկ քո համար չէ, ինքը կմտածեր, որ այդ շուկան ելնելու է այդքան, բայց եթե գնանք ոնց որ այդ մաթեմը հաշվենք, կարող է ձեռ չտա։ Եվ դա նաև եղել լիքը VR ոնց որ կոնտենտների ֆեյլը, որովհետև այդ ծախսը, որ դու անում ես, ինքը փողը չի հետ աշխատում։ Ասենք ֆիլմերի դեպքում, հա, մարդիկ գնում են կինոթատրոններ, լիցենզիա, ասենք միլիոնավոր մարդկանց դիտումներ է բերում, որը որ մեծ պլյուսներով է դուրս գալի։ VR-ի кейսում, քանի որ շուկան փոքր է, ասենք դու ունես մի քանի միլիոն պոտենցիալ դիտորդ, դու ինչ ուզում ես արա, դրանց ավելի չի դառնում։ Հիմա այս кейսում, երբ որ AI-ը կլուծի այդ խնդիրը, այդ կարող մի հատ prompt է ընդամենը, որ դու այդ աշխարհը ունենաս։ Գեներացնի ինքը։ Քո ուզելով, քո ճաշակով, նաև մասնագիտությունները, ասենք օրինակ մարդկա իրան հետ ինքը ընտրել է ինչ-որ մի հատ ուրիշ մասնագիտություն, ինքը կարող է իրավաբանա, բայց ինքը միշտ երազել է քիրուրգ լինի, ինքը կարա դառնա VR-ում քիրուրգ ու նաև այտենց զուգահեռ մի հատ կյանք տենց ապրի։ Հա։ Այ հենց կոնտենտի մասին, դες Valve-ը 20 թվականին Alex-ը թողարկեց, որը մինչև հիմա երևի լավագույն VR խաղն է։ Ու ինքը էլի շատ թանկ նստավ իրանց վրա, այ հենց դա VR խաղ սարքելը ավելի թանկ է երևի, քան սովորական համակարգչային AA խաղ, եթե VR AA խաղ ես ուզում սարքես։ Երևի թանկ է եւ շուկան է փոքր է, այսինքն պոտենցիալ կորիչը մի քանի միլիոն մարդու մասին է, այսինքն ովքեր PlayStation VR ունեն, ովքեր Meta ունեն եւ այլն, եւ այդ մաթեմը սկսում է չաշխատել։ Իսկ եթե գոյություն ունեցող խաղերն են, ասենք, բանանում, VR դարձնում, այդ ոչ թե նենց VR, որ դու էլի մեկա նստես ջոյստիկով խաղաս, այլ ոնց որ Resident Evil 4 այնտեղ լրիվ VR experience-եր կրակել բան կամ Assassin's Creed-ը որ ասացիր։ Assassin-ը այս վերջերս են թողարկել ու ոնց որ թե գովում են շատ։ Ես անձամբ չեմ խաղացել, ու տենց ես gamer չեմ։ Բայց մերոնք օֆիսում շատ գովում էին։ Դες սովորական խաղը convert անել ինքը լրացուցիչ մեկա մեծ effort է պահանջում։ Խաղը որ սարքվում է, ինքը չի նախատեսած, որ օրինակ ինքը տեսնում է կամերան մի direction, ամբողջ աշխարհը քեզ պետք չի սարքել։ VR-ի кейսում դու շատ ավելի շատ կարգով ավելի շատ գործ պետք է անես, որովհետև user-ը ամեն ինչը կարա տեսնի։ Հա, պետք է ֆռա։ Ինքը պետքա ֆռա, ինքը կարա, ասենք դու խաղի մեջ եթե controller-ը չես թողե ինքը ինչ որ մի հատ ֆիզիկապես գործողություն անի, VR-ի դեպքում ինքը կարող է կլանա նայես սեղանի տակի ինչ է, ասենք keyboard-ով դու կարող չկարանայիր այդ action-ը ստանայիր, այստեղ կամերան իր ձեռքում է, ինքը կարա նայի ամեն ինչ կարա տեսնի, պլյուս այդ պետքա օպտիմիզացնել, շատ ավելի շատ, որովհետև ասենք հիմնականում խաղերը, եթե PC խաղեր են, իրանք ոնց որ վիդեոկարտայի հաշվին ոնց որ իրանք լավ են զգում, եթե դու VR խաղը սարքես մենակ PC-ի համար պլյուս VR, դու այդ սեգմենտը ավելի կնեղացնես։
որտեղ մարդկանց մեծ մասը ունի, ասենք, ունի quest-եր, բաներ ու չունի ուժեղ համակարգիչ։ Դրա համար ես sense եմ մտածում, այդ հիմիկվա գոյություն ունեցող տեխնոլոգիանով, եթե ուզում ես տունը լիարժեք VR experience, կա ասած այդ կոստյումով, ձեռնոցներով, այդ դարոշկով եւ այլն, դա ավելի թանկ է։ Իսա մի 15-20 հազար դոլար։ 15-20 հազար, այսքան ամեն մարդ չի կարող իրեն թույլ տա տնային experience-ը դրան այդ ձևով ապահովելու։ Սովորական VR բանով կարա, բայց դա այնտեղ լրացուցիչ բաներ չի, ասենք այդ ինչ-որ բանի կապելու զգացողություն։ Haptic feedback չի ունենա։ Բայց կարան լինեն, ասենք ոնց որ մի ժամանակ գոյություն ունեին կոմպյուտերնի կլուբեր, որտեղ գնում էին բանի խաղեր էին խաղում, արկադի ավտոմատների վրա, հիմա կարան լինեն VR ավտոմատներ։ Կան բարեհաջող բիզնես մոդելներ կան տենց։ Այդ ուղղությամբ շուկան աճում է։ Հա։ Կան լավ աշխատող բիզնես մոդելներ, մի քանի ֆրանչայզներ կան տենց, որ իրենք ծախում են այդ իրանց կոչվում է location based entertainment։ Կան մի քանիսը, որոնք որ ահագին ոնց որ ասած լավ է իրենց գործերը եւ այդ իմաստով ոնց որ կարելի ասել զարգանում է, բայց ինքը էլի ինչ որ նիշային մի բան է, այսինքն ինքը մեծ ոնց որ scale-ով չի տեղի ունենում։ Մի քանիսը եղել են, որոնք որ նաեւ օրինակ IMAX-ը VR բացեց։ Ես բանում Լոս Անջելեսում եղել եմ, ոչ մի տենց արտարոց բան չէին արել, դասը պրոստը տեղ էին սարքել, դրել էին VR-ները, մարդիկ գալիս էին, ոնց որ ես տենց սպասումով գնում եմ, որ ինչ-որ սպეციფიկ կոնտենտ առնելու բան, իրանց ոչ մի տենց բան չկար, ու չդիմացավ այդ բիզնեսը։ Հա, դե փակեցին, որտեղ ոչ մի ունիկալ բան չառաջարկեցին։ Բայց կան մի քանիսը հիմա անունները կդժվարանամ հիշեմ, ում հետարքիր է դիտողներից կարան սրճանեն, տեսնեն, ամբողջ ոնց որ պատկերացրա նույն Disney-ի կամ ասենք Warner Brothers-ի այդ entertainment center-ները որ կան, այդ տրամաբանության մեջ է, որտեղ սարքած է նաև այդ news feedback-երը։ Հա։ Ես բանում եմ գնացել, Նյու Յորքում գնացել էի, ուրեմն բաններ Ghostbusters-ներ, այդտեղ տես cheating էի անում, անընդհատ հանում էի, որ նաև ոնց են սարքել, էլի, ոնց այդ բանը հետարքիր ինձ, ասենք մտնում ես lift, այդ lift-ը իրոք պլատֆորմը ինչ որ շարժ ունի, որ դու սաղ մարմնով զգաս, որ ինքը գնաց։ Ասենք տեղ կար, բաներ դրած, ինչ որ վենտիլատոր էր դրած ջրով, այդտեղից ոնց որ այդ էֆեկտը ստանում էր ու անձրևի տակ էս այդ բային։ Այդ աշխատողը, ասենք տեղի տոմսը կարող է արժենա $50, $60, մարդիկ գնան տան։ Բայց ինքը այդ նիշայից է, այսինքն ինքը ոնց որ տենց թեմ պարկ է, որտեղ դու գնում ես մի անգամ ինչ որ բան ես անում։ Տան հետ կապված եթե կոմենտ անեմ, այդ $20,000 եթե դու 10 առնես է, խաղերը, որոնք որ support են անում այդ ամբողջ սեթը, կարող է լինեն ընդամենը 2-3 հատ։ Հա, այսինքն միտքը չի ունենա այդ անել, էլի։ Հա, մի հատ գոնկա լինի, մի հատ ալիք։ Հա, անդե մի քանի հատ, ասենք կարող է խաղ դրատակ լինի։ Բայց նա ինչ-որ հետաքրքիր պարույր է, չէ՞ ձևավորվում 80-ականներին արկադնի ավտոմատներն էին, մարդիկ գնում էին, խաղում էին այդտեղ, հետո ստեղծվան կոնսոլներ, այդ նույն արկադնի խաղերը եկան տուն, հիմա VR-ը էլի տենց այդ ձևա, կարող մի օր էլ հենց այդ ամբողջ experience-ը գա տուն, բայց դա արդեն երևի երրորդ ալիքն է երևի թելնելու, հա։ Օրինակ հիմա եթե Meta-ից խոսանք, Meta-ն ինքը ոնց որ ֆոկուսը ավելի շատ հիմա դնում է AR-ի վրա, քան թե VR-ի։ Ասենք այդ VR-ը մի քանի ստուդիաներ փակեցին, ինչ որ տարբեր տենց իրանք ունեին տարբեր title-ներ, որ այդ հայտարարեցին, որ չեն շարունակելու զարգացումը եւ այլն։ Ու մեծագույնները եւ այդ Horizon VR-ներ, որ իրանց ոնց որ metaverse-ներ, բայց շատ վատներ, էլի, ասենք մենք մեր միթիկա հալով իրանցից ոնց որ ավելի լավ բան ենք ստանալ։ Metaverse-ը ջրվով գնաց։ Դե, եթե համարենք, որ այդ Horizon VR-ներ իրանց metaverse-ի կոնցեպտը, հա, որտեվ հիմա իրանք հայտարարել են, որ այդ տանում են mobile, հա, այսինքն ավելի շատ Roblox-ի ոնց որ տիպի բան, որ դու mobile-ով խաղաց, երևի նույն պատճառով իրանք հասկանում են մարդիկ հետո այդ VR ակնոցը դնեին մտնեին այդ metaverse այդ բարթա, բայց այսօր երեխեքին Roblox-ից չեն կարող հանեն դուրս, հա։ Որտեղ իրանք հայտարարել են, որ ոնց որ mobile-ի direction-ով կարողա միտք կա ինչ որ ժամանակ հետո վերադառնալ, բայց այս բանը ոնց որ ֆոկուսը ավելի շատ AI-ն է, եթե տեսել ես իրանք ներկայացրեցին այդ Ray-Ban-ի հետի համագործակցությունը, ասում են, որ դրա գործերը շատ լավ է գնում, ասենք նույնիսկ իրանք Ray-Ban-ին են արդեն նեղում, որ ավելի շատ արտադրի, ուրեմն արդիկ սիրել են ու մի հատ կարևոր բան կա, իրանք կյանքում ոչ մի բան չի փոխվել, ասենք եթե դու Ray-Ban ակնոց դնող ես, նույն form factor-ով հիմա դնում ես ակնոց, որը AI ունի,
Կարաս ասենք AR չունի դեռ, Հա, AI ունի, հա։ Իսկն voice-ով դու իրան կարաս ճիշտ բաներ հարցնես, կարաս չիներեն տեքստ նայես, ասես մի հատ էս թարգմանի իմ համար կամ կարող են ինչ-որ մի հատ օբյեկտ ունես, ասես մի հատ նկարագրի ես ինչ եմ ես տեսնում, կամ ավտոյի կապոտը բացես, ասես մեր յուղը ոնց փոխեմ եւ այլն, հələ AR չի։ AR վերսիան կա, բայց կոչվում է Meta Display, հələ full AR չի, որտեղ ինքը զուտ էկրան է քո աչքի առաջ, որտեղ ասենք տեքստի transcription-ը կամ ասենք navigation-ը եւ այլն, բայց full AR չի։ Իսկ AR-ի մասին էլի խոսանք, Google Glass-ը ահագին իր ժամանակին աղմուկ հանեց ու բարի գնաց։ Դե որտեղ տեխնոլոգիան հələ չէր հասունացել։ Իսկ հիմա ինչ փուլում ենք, Apple-ի AR VR սարքը ինքը լիարժեք։ Այդ ֆանտաստիկ սարք է իմ գնահատականով, ինքը էլի ոնց որ նիշային այն իմաստով, որ դու իրան կարաս տունը դնես, նայես։ Հա։ Ասենք որ ժամանակ առ ժամանակ միացնես իրանց այդ immersive movie-ները նայես, որը շատ twin experience է։ Կարաս ինչ որ application-ներ նայես եւ այլն, բայց ինքը այտենց ամեն օրվա կրելու չի, կամ ասենք ես դրանով չէի կարող գա այստեղ։ Հա, ծանր է, էլի։ Ի տարբերություն դրա, Meta-ի այս կոնցեպտը նրանում է, որ ինքը սովորական ակնոցից form factor-ով չպետք է տարբերվի։ Իրականում այդ ոնց որ հետարքիրա դառնում են այն դեպքում, որ content էլի կա, որտեղ եթե content չկա, դու ունես, նու AI հա հետարքիրա, բայց ինչքան պետք է հարցնես, էս ասային թարգմանի են, նու ֆոտո էլ անում եւ այլն, բայց հələ որ տես թիթիզություն է, էլի ինքը ռեալ ասենք ոչ պրոդուկտիվության վրա է ազդում, ոչ գործնա, level up անում եւ այլն։ Հիմա ասենք դու դրանով նստած ելներ, կարողա ասենք քո հարցերը դրա մեջ շպարգալկետ ընդեղ ելներ, ոչ մեկ չտենար, էլի ասենց ասած։ Այդ մեր համար կոնկրետ շատ հետաքրքիր ուղղություն է, որտեղ մենք որ սկսել ենք 2014-ին մեր vision-ը եղել է այն, որ այդ ակնոցները մի օր գալու են ու մենք հիմա ոնց որ հիմիկվա device-ը mobile-ն է, մենք mobile-ի վրա ենք AR անում, մինչև ակնոցները կլինեն։ Ու այն ժամանակվա գնահատականով այդ 10 տարիներ, որ անցել է արդեն 12 արդեն։ Արդեն 12-ը ինձ թվում է հեչից մի 3-ից 5 կա։ Հենց Arlupa-ի մասին մի քիչ խոսանք էլի, դուք նաև AI-ի հետ եք աշխատում, գեներացիայի հավելվածում գեներացիայի մոդուլ ունեք, որը կարա պատկերներ գեներացնի, հետո այդ 3D պատկերները AR-ով հեռախոսի միջոցով նայել, նկարել, ֆոտո անել, վիդեո անել եւ այլն եւ այլն։ Ճիշտ է։ Ինչ ուղղությամբ է գնում հիմա, ասենք հենց նույն այդ գեներացիայի մոդելի զարգացումը, ուսուցում եւ այլն եւ այլն։ 3 AI մոդուլ ունենք մենք, մեկը թույլ է տալի ոնց ասացիր օբյեկտներ գեներացնել ու այդ էլի շատ ոնց որ կարևոր բան է, որովհետեւ 3D մոդելավորում շատ քիչ մարդիկ գիտեն։ Ասենք եթե օրինակ լիքը մարդ այսքան տարիների ընթացքում սովորել է Photoshop-եր եւ այլն, ասենք գրաֆիկայի հետ աշխատել քիչ շատ սովորել է, 3D-ի հետ աշխատելը շատ ոնց որ դժվար է ու տենց skiller է պահանջում։ Հիմա այս գեներատորները այդ ոնց որ էլի հեղափոխում են, որտեվ հերիքա դու prompt-ը տաս, դու կարաս ստանաս 3D մոդել, քո ուզած կերպարի կամ քո ուզած օբյեկտի, որի հետ կարող է հետո աշխատում ես, իր վրա ինչ-որ լրացուցիչ գործեր ես անում։ Այդ մի մոդուլն է 3D մոդելների գեներացիան, հետաքրքիր որ մենք էլ ենք իրան Genie դրե անունը, մինչև Google-ի Genie-ին, երևի ինտուիտիվ է, էլի, որտեղ դու ոնց որ Genie-ին ասում ես, ինքը քո համար անում է, այդ նույն տրամաբանությունն էր։ Երկրորդ մոդուլը դա նկարների կենթանացումն է, որ ասենք մեր application-ը ինչ ֆունկցիաներից մեկը որ սկաներներ դու կարաս պայես օրինակ նկարի վրա կլիմտի քիս նկարի վրա էսա դեմը Վալենտինա այդ օրինակ բերենք ինքը կենթանան է էլի ինքը ժամանակատար ծախսատար աշխատանք էր երբ որ ասենք շատ դեպքերում կամ մեզ են դիմում կամ ասենք օրինակ անցած տարի մի հատ հետաքրքիր պրոյեկտ են կարել Ագբայի հետ Սարյանի թանգարանի 5 նկարները կենթանացվում են շատ ժամանակատար աշխատանք է, ասենք այդ անիմատորները շատ ոնց որ ժամանակ են ծախսում այդ անիմացիաների վրա։ Հիմա գնալով այս process-ը դառնում է էլի մի հատ prompt։ Հա, AI-ով մի հատ prompt է դառնում եւ այդ գործիքը մենք արդեն ինտեգրել ենք, մեր մոտ կա, որ դու կարաս նկար գցես, այդ կարող լինի ասենք աղոտ տատիկ պապիկի նկարը։ Ու ինքը շատ ու prompt-ը տաս, ասես ես ուզում եմ իրանք ժպտան, իրար նայեն կամ կարող է երգեն։ Ու ինքը այդ կգեներացնի։
Այդ երկրորդ tool-ն է եւ երրորդ tool-ը մենք այդ նոր որ սկսել էինք միշտ տենց ոնց որ բանով ցած ասում ենք այս Հովանես Թումանյանի կամ ասենք Սարոյանի ավատարները սարքում ենք, ասում ենք մի օր կլինի որ այս ավատարը ինքը ոնց որ բանականին մոտ կլինի, իր այդ կկարանաս խոսաս, ոչ թե նախապես մեր սարքած անիմացիան play կլինի, ասենք 15 վայրկյան, 30 վայրկյան, այլ դու իրան ազատ հարց կտաս։ Ոնց որ ChatGPT-ը դες։ Հա, իրականում ոնց որ տակը ChatGPT-ա, հիմա ասենք եթե վերցնենք Վիլյամ Սարոյանի case-ը, տակը ChatGPT-ա, որը գիտի որ ինքը Սարոյանն է, ծանոթ է ստեղծագործություններին, դու իր հետ կարաս սկսես քննարկել իր, ասենք, ստեղծագործությունները։ Մի հատ էլ կայֆ կտոր կա այդտեղ որ ձենն էլ սինթեզվում է, ասենք Սարոյանի դեպքում ձայնը իրա կա, եւ մենք այդ ոնց որ օգտագործել ենք եւ իրա ձայնով էս իրա հետ շփվում։ Շատ կայֆ էքսպերիենս է։ Հա, այդ շատ հետաքրքիր է։ Ու հիմա AR-ին ոնց որ դուք սպասում եք որ այդ ոլորտը մի քիչ ավելի կաճի ու նորմալ։ Հա, դες մի 12 տարի ոնց որ ասես մենք դրան ենք ձգտում։ Իմ կարծիքով ակնոցները դրանք իրոք սմարթֆոնների փոխարինողներն են, այսինքն իրանք երբ որ կլինեն ավելի խելացի, ավելի ֆունկցիոնալ, իրանք միանշանակ կգան կփոխարինեն, որտեղ Հետև կլինեն, էլի։ Հետև կլինեն եւ էլի մարդու ալարկոտությունն է։ Իմ կարծիքով այս գործողությունը, որ մեկը պիտի ասենց հեռախոսը հանի, անլոկ քանի բան, ասելու են այդ ժամանակ երբ որն է, ասել են արես քան բան ոնց էինք անում, հեռախոսը հանում էր, անլոկ էր անում, բան, ոչ ասենց ինչ որ ապ էր մտնում։ Այդ սցենարում մենք տենում ենք, որ մենք լավ դիրքում ենք, որովհետև մենք ոնց որ այսքան տարիների ընթացքում մեծ library ենք հավաքել, ասենք 3000 օբյեկտներ, տարբեր խաղեր եւ այլն, բայց մի հատ կարևոր բան կա, մենք գործիք ենք սարքել, որով դու կարող ես AR սարքես։ Ինքը կոչվում է Arlipa Studio եւ ինքը no code պլատֆորմ է, այդ ոչ տեխնիկական մարդկանց համար։ Այ մեր ոնց որ promise-ը է դա, որ մենք ասում ենք ինչ ակնոց ուզում ա լինի, մենք Arlipa app-ը port ենք անում այդ ակնոցների վրա, ասենք Valve-ը կլինի, Meta-ն կլինի, Apple-ը կլինի, եւ մեր այս սաղ էս օժիտը գալիս է այդտեղ։ Պլյուս գործիք ենք տալի, որով դու կարաս սարքես մի տեղ ու publish անես cross device։ Այդ ոնց որ տես լավ բան ենք էլի գթե, ոնց որ լավ մեխ ենք գթե, թե ինչով ենք մենք տարբերվում, որտեվ ասենք այդ հարցը կա, չէ՞, ասենք լավ Snapchat-ն է ունի տես բան։ Դուք եք ոնց որ սարքում, ասենք Snapchat-ը ինքը by design անում է Snap էկոսիստեմի համար։ Ինքը չի թողում դու այդ Snap-ի սարքածը տանես Meta, որտեվ իրանք իրար հետ ոնց որ ասած չեն հաղթում։ Դրա ավելի ունիվերսալ է։ Հա, մենք փորձում ենք ոնց որ ոչ մեկից կախում չունենալով սարքենք հիմա, որը cross platform ու cross device է։ Գեյմերների երազանքն է, չէ՞, cross platforming-ը, որ ասենք դու ինչ որ խաղ ես քո կոմպով խաղում, կիսատամանում մոբայլով շարունակես խոսքի միտեղ, շարունակես հեռախոսով, հետո չգիտեմ։ Հա, դա շատ լավ բան է, էլի։ Մենք քանի որ մի 2 րոպե ժամանակ ունենք, մի թեթևել խոսանք նաև հենց VR-ի հեռանկարների մասին, այսինքն կա հնարավորություն, որ այդ ոլորտը մի հատ էլ երրորդ հեղափոխություն կանի, չորրորդ հեղափոխություն կանի, մարդկանց ծուլությունը կհաղթահարի։ Ստումա երրորդը գիտես ոնց կլինի, երրորդը դե պարզա կլինի AI-ով, այսինքն ինքը քեզ լրիվ կհասկանա, հələ մի հատ եթե համարենք մի հատ Neuralink-ի պես ինչ որ մոդուլ կարա ունենա, որ այդ զգացողությունները դու ոչ թե ինչ որ բաներ կրես կամ բան, այլ միանգամից direct քողեղին կտեսնի։ Հա, այդ ժամանակ ինքը շատ կփոխի, չիպավորելու են մեզ, էլի։ Հա, դա խուսափելի է։ Եթե սուրագատը կհիշես, վստահ։ Ինձ թվում է, ես վերջերս մի տարի առաջ ինչ սուրագատը մի հատ էլ նայեցի, ու ասես փշակաղվելու աստիճան, որ դու սկսում ես արդեն տենալ, որ այդ շատ իրականի մոտ արդեն, էլի, այսինքն այդ կարա լինի մի քանի տարուց, այդ շատ հետաքրքիր է, ինձ թվում է, այո, այդ երրորդ ալիքը լինելու է, ու քանի որ խոսեցինք արդեն որ մարդկությունը տենց շատ բան չի ունենալու անելու, ինձ թվում է այդ մարդիկ տունը կնստեն, ռոբոտները կֆրֆրեն, կաշխատեն։ Եղավ ապես որ եկա շատ հետաքրքիր։ Ինձ թվում է էսի կարելի է։ Ես մի հատ կոմենտ կանեմ, այսօր որ գալիս էի օֆիսում, ասում եմ գտնում եմ Արմանի մոտ Գասպարյան, դրեքս մեկը ասում է ծանոթ է բան, ասում եմ թե ոդքասթերը տեսած կլինեք, բացի այդ էլ ես հիշեցի որ 15 թվին պանի համար դու մի հատ նյութ էիր գրել, շատ մանրամասն ուրիշ cross reference-ներով բան, որը տենց top էր։ Հայերեն ասած իսպանիատ ու այդ ժամանակվա ոնց որ լրագրողները շատ այդ թեմայից
տեղյակ չեն ու մենք էլ տենց սուպեր ոգեորվել ենք, որ այսինչ լրագրողները Արմանը, որ այսքան խորացած է, այսքան հա շնորհակալ եմ Արման ջան, հաջողություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Կհանդիպենք հաջորդ թողարկմանը։